Մեծացել եմ մի ընտանիքում, որը միշտ ունեցել է սեփական մեքենա։ Ես փոքր ժամանակ մենք ունեցել ենք Մոսկվիչ, մինչև այդ Պաբեդա, երևի չգիտեք այդ ինչ մեքենաներ է, հետո Ժիգուլի առաջինը, եւ եթե Փաշինյանի մանկությունը, այսպես ասենք, ճղված սենց բոտոսային չէր, ենթադրում եմ, որ ինքը այդպիսի մանկություն է ունեցել, իրեն թվում է, թե երևի ինչ որտեղ փորձում է դա բան անել, էլի, պրոյեկտել իմ վրա։ Ուղղակի աբսուրդ։ Ու իմ առաջարկը նաև հորդորը, սենց մի սահման կա, եթե այդ սահմանը անցնում է սենց ապօրինության տիրույթ, ուղղակի արհամարհել։ Իսկ իր լեքսիկոնի հետ կապված իր օգտագործած բառերը, ներողություն եմ խնդրում, պետք է Տհաս, տգետ, անգրագետ անձնավորություն է, որի հետ ուղղակի սենց այդ ուղղությամբ մրցելը անհնար է։